Խորհրդարանական ամենամեծ ընդդիմադիր ուժի Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանն այսօր նիստ է հրավիրել զգուշացնելով բոլոր պատգամավորներին, որևէ մեկը անհատական կարծիք հայտնելու իրավունք չունի։ Ծառուկյանի այս զգուշացումը հետևել է խմբակցության պատգամավոր Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի օրերս արած այն հայտարարությանը, թե սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանը պետք է ազատության մեջ լինի։ Ես կողմնակից եմ ազատությունը Ռոբերտ Քոչարյանին, իսկ ինչ մնում է դատա իրավական ոլորտին և բոլոր ոլորտները, անպայման թող իրականացնեն այդ ստկումները։ Իրենց դրա համար այսօր հրավիրել էին իստ, որի ժամանակ բոլորի զգուշացված էր, որևէ մեկը անհատական կարծիք ասելու իրավունք չունի խմբակցությունը, որը խմբակցությունը պետք է քննարկվի և ընդհանուր որոշում ոսնեն այդպիսի հայտարարությունը, հասկանալու։ Այն, որ ԲՀԿ պատգամավոր Վարդան Ղուկասյանի հայտարարությունը չի արտահայտում Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետը, այսօր ազատության այդ զրույցում վերահաստատեց խմբակցության պատգամավոր Մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանը։ Վերջինիս փոխանցմամբ Նոր Հայաստանում քաղաքականությունը չպետք է խառնել իրավական գործընթացների հետ։ Դա պարոն Ղուկասյանի անձնական տեսակետն է և բնականաբար ես հիմա եվս վերահաստատում եմ, որ դա Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետը չէ։ Ինչու է պարոն Ղուկասյանը նման տեսակետ հայտնել, ես կարծում եմ դուք բոլոր հնարավորությունները ունեք այդ հարցով դիմել Վարդան Ղուկասյանին։ Որն է Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետ, այսինքն դուք կողմ եք, որպեսզի անազատության մեջ լինի։ Բարգավաճ Հայաստանի խմբակցության տեսակետը այն է, որ քաղաքական պրոցեսները այսուհետ Նոր Հայաստանում չպիտի միախառնվեն իրավական գործընթացներին, դա բացարձակապես իրավական գործընթաց է, մենք ուզում ենք վստահ լինել, որ իրավական գործընթացների վրա որևէ քաղաքական պրեսինգ չկա և չի լինելու, և մենք ուղղակիորեն նպատակահարմար չենք գտնում հնչեցնել քաղաքական գնահատականներ իրավական գործընթացների վերաբերյալ։ Ինչ այսօր ընթանում է այդ Ռոբերտ Քոչարյանի գործի շուրջ, դուք դա իրավական եք համարում, թե նաև քաղաքական այդ ազդեցությունները։ Ես Ռոբերտ Քոչարյանի անձնապես դատավարությանը չեմ հետևում, անկեղծ ասած, նորից եմ կրկնում, մենք կարծում ենք, որ գործընթացները պիտի գնան բացառապես իրավական տիրույթում և որևէ քաղաքական գնահատականներ չի պիտի հնչեն, առավել ևս անձնական գնահատականներ խմբակցության, որոնք չեն ներկայացնում խմբակցության տեսակետը, անհատ պատգամավորների կողմից չի պիտի հնչեն։ Ասվել է Վարդան Ղուկասյանին, այսօր Ղուկասյանը այսօր վանիստին ներկա չէր։